Լավ եւ հուսալի հարաբերություններ ես ցանկանում։ Ուզում ես, որպեսզի ունենաս ամուր առողջություն։ Ուզում ես, որ լավ հարաբերություններ ունենաս նաեւ երեխաներիդ ու ընտանիքիդ մյուս անդամների հետ, ուրեմն ժամանակն է, որպեսզի սկսես ճանաչել ինքդ քեզ։ Ու այս հարցում քեզ օգնության է գալիս հենց թվային հոգեբանությունը։ Հնգաթև աստղի միջոցով, երբ մենք վերլուծության ենք ենթարկում մարդու ծննդյան օրվա, ամսվա եւ տարեթվի ծրագրերը, մենք նրան տալիս ենք հստակ ցուցումներ, ինչպես կարելի է կյանքը ապրել դրականորեն եւ հասնել կյանքում իր առաքելությանը։ Եթե ցանկանում ես, որպեսզի քո կյանքում հանդիպած խնդիրները լինեն հեշտ հաղթահարելի եւ ոչ թե դու հայտնվես ընդհատակում, ուրեմն ժամանակն է ճանաչել ինքդ քեզ, ապա հարաբերությունները ճիշտ կառուցել մարդկանց հետ։ Ու դրա համար անհրաժեշտ է ընդամենը պատասխանատվություն ստանձնել սեփական կյանքի համար, վերցնել այն հիմնական 5 ծրագրերը, որոնք անհրաժեշտ է անցնել կյանքում, ու սկսել հերթականությամբ աշխատել այդ ծրագրերի ուղղությամբ։ Իսկ ծրագրերի ուղղությամբ կարելի է աշխատել հենց վերլուծության միջոցով, որովհետև հենց այնտեղ նշված են, թե ինչպես եք դուք տվյալ ծրագիրը բացասաբար անցնում եւ ինչպես կարելի է այն շեղել դրական ուղղվածության։